Ավիացիան այն ոլորտներից է, որտեղ ամենից առաջ պահանջվում է լրջագույն մոտեցում մասնագիտությանը։ Բացարձակ առողջություն, սուր տեսողություն, լսողություն։ Այս որակները եւ մի շարք այլ չափանիշներ ներառված են այն ցանկում, որոնց պետք է բավարարի երկնային ճախրանքի ձգտող յուրաքանչյուր անձ։ Բավական է հուշ հետազոտություն անցկացնող մասնագետներից որևէ մեկի պիտանի չէ ծառայությանը գրառումն անձնական գործում և վերջ օդաչուի կարիերայի երազանքներին։ Պահանջները հատկապես խիստ են, երբ խոսքը ռազմական օդաչուի մասին է, ում վստահվում է իր երկրի օդային սահմանի պաշտպանությունը։ Մարտական ուղղաթիռի օդաչուն առաջին տեղում իմ համար հայ ազգի, Հայաստանի Հանրապետության երևի երկրի պաշտպանն է։ Հերոս է ինքը, օդում օդը պաշտպանել լրիվ ուրիշ մակարդակի հասկացողություն է, լրիվ ուրիշ գաղափար է։ Աշուշտ տպավորությունն այնպիսին է, ասես ռազմական օդաչու դառնում են միայն ընտրյալները։ Ռազմական օդաչու, նրա կեցվածքն ու համազգեստը հիացմունք են հարուցում։ Նա հմայիչ է եւ ինտելեկտուալ, եւ ինչպես իրենք օդաչուներն են սիրում կատակել, միայն իրենց է տրված աշխարհին բարձրից նայելու բացառիկ հնարավորությունը։ Այս հատկանիշների շնորհիվ է, որ ռազմական մասնագիտությունների ցանկում համաշխարհային կտրվածքով օդաչուներն առաջին հորիզոնականներն են զբաղեցնում։ Ռազմական օդաչուի մասնագիտության նկատմամբ առանձնակի հետաքրքրություն կա նաև Հայաստանի Հանրապետությունում, բայց քչերին է հաջողվում ընդունվել Մարշալ Արմենա Քամփերյանցի անվան ռազմաավիացիոն համալսարան։ Սարգիս Սիրկին այն ընտրյալներից է, ով տարիներ առաջ բախտ ունեցավ ռազմական այդ բուհի կուրսանտ դառնալ։ Չգիտեմ, օդը սիրեցի, դրա համար էլ երևի մարտական ուղղաթիռ, հենց որովհետև իմ ամբողջ ազգում բոլորն էլ օդաչուներ են, մարտական օդաչուներ, բայց ուղղաթիռը իմ կարծիքով երևի Հայաստանի Հանրապետության ռելեֆից կախված ամենահիմնական ու լավ մոբիլ գործող թռչող սարքն է, որ կարա մարտական խնդիրները ճիշտ կատարի ու լավ կատարի։ Կուրսանտական 4 տարիներ եւ երկար սպասված առաջին ինքնուրույն թռիչքը, երբ ոչ թե վարժասարքի խցիկում ես, այլ ուղղաթիռի։ Իսկ ինչ զգացողություններ են համակում սկսնակ օդաչուին երկնքի սահմանն առաջին անգամ հատելիս։ Չես կարա, ուղղակի չես կարա խոսքերով վերարտադրեսեն բոլոր զգացումները, ինչ ես այդ պահին զգացել, որովհետեւ պիտի այդ ամենը դու վերապրես, որ հասկանաս։ Դին ոնց որ նոր ծնունդ է, դու վերածնվում ես որպես արդեն ուղղաթիռի օդաչու, որ առաջին անգամ ինքնուրույն թռիչքս կատարեցի ու իջա ուղղաթիռից, այդ ժամանակ հասկացա, որ իմ ուսերին դրված է շատ մեծ պատասխանատվություն, թե ընտանիքիս առջև, թե ազգիս առջև, որովհետև այդ վայրկյանից սկսած ավելի զգոն, ավելի զգուշ, ավելի լրջորեն պիտի պատրաստեմ հետագա բոլոր թռիչքներից։ Կայթակղիչ է անխոսք, բայց եւ ռիսկային ու չափազանց վտանգավոր։ Ինչ առանձնահատկություններ ունի օդային մարտը։ Օդի մարտը առանձնանում է նրանով, որ ամբողջությամբ հաշվարկների վրա է հիմնված։ Սխալվելու իրավունք չունես, անգամ ունենում ես էլ, ուրեմն դրա տեղը պիտի հանես, որովհետև այդ սխալը, որ արեցիր ու քեզ ներեց օդը, հաստատ միտեղ դուրս է գալու այդ սխալը, ու չպիտի թույլ տաս քեզ սխալվել, որովհետև սխալվեցիր, հաստատ ոչ միայն դու ես զոհվում, նաև զոհվում են քո ընկերները, ովքեր քեզանից բարձր կանգնած են քո մեջքին, նստած են քո մեջքի հետևում։ Մի 24, կամ ինչպես ընդունված է ասել, կոկորդիլոս, հատկապես ավիացիոն այս լեգենդար մոդելը Սարգիսի ամենասիրելին է, նա շտապում է ծանոթացնել մեզ ինչպես ինքն է կատակում իր երկրորդ կեսի հետ։ Շատ արագ է, շատ արագ մանևրները կատարում է, իդեալական, ինքը շատ լավն է, ամեն տեղ, առավել ևս սարերում, ձորերում, իրան հնարավոր չի բռնել ու շատ ուժեղ է, վախում են, բոլորը վախում են իրանից, ինքը, չգիտեմ, իմ երկրորդ կեսն է, ես իրա հետ խոսում եմ ամեն թռիչքից առաջ, իրա հետ պիտի խոսաս, իրան պիտի սիրես, հարգես, որ ինքն էլ քեզ հարգի ու ողջ առողջ բերի
հասցնի քո ընտանիքես։ Հերոսի մասնագիտական գիտելիքների առումով կասկածներ չեն կարող լինել, բայց յուրաքանչյուր թռիչ կոթաչուից առաջին հերթին պահանջում են նյարդային, հոգեկան ու ֆիզիկական խիստ լարում։ Բավական է մեկ անգամ հայտնվել մարտական ուղղաթիռի խցիկում ու մի քանի վայրկյան հետո անմիջապես մտածում ես վայրեջքի մասին։ Իդեպ, ինչ կլիներ, եթե ուղղաթիռը մարտական խնդիր կատարելիս լիներ։ Զգացողությունների տարափն ուղղակի խեղդում է, հատկապես երբ օդաչուները փորձում են մեզ զարմացնել իրենց մանյովրելու կարողություններով։ Իսկ արդեն վայրեջքից հետո ինչ զգացողություններ են համակում նրանց պրոֆեսիոնալներին։ Թռիչքից հետո հոգնած, ահոր հոգնում ես, որովհետև բացի են, որ մտավոր անթատ մտածում ես, անթատ հետևում ես սարքերին, որ պահես, արագություն, բարձություն, ուղղությունը, բացի դրանից էլ ֆիզիկական, դա երկուսի մեկում է, էլի, ֆիզիկական ու մտավորը միանգամից հոգնացնում է, այդ պահին թռիչքից հետո մտածում ես, գնամ տուն ու քնեմ, հանգստանամ, որովհետև այդ պահից հետո ուրիշ բան էլ չես մտածում։ Հանգստանալու կարիք իհարկե կա, բայց դեռ պետք է կատարելագործվել։ Դեռ օթային այնքան վերելքներ են սպասում սկսնակոթաչուին, չէ՞ որ երկնային բարձունքները նվաճելու համար երկարատև ու քրտնաջան աշխատանք է պահանջվում։ Ուստի մեզ հրաժեշտ տալիս Սարգիսը շտապում էր, հաջորդ թռիչքին պետք է նախապատրաստվեր։ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զավեն Մաթևոսյան, Զինուշ։